Գյուղը մարդ չլել, հելա նոր ազատագրված եկալ ենք անասուն պահալ։ Հնարավորություն չէ հենք խոխայալ էր, խոտ հարենք, բերանենք մին երկու կովունք նկալ էր, դի երկու կովից սկսալ ենք։ Դե գործունյա մարդին հետ է հեշտ է, ինչ կար դժվար, մեկ ալի ամեն գործել իրան դժվարություններն ունեք, դի կարես հաղթարես, սվրես, մեր մծերը սվրցալ են, ես էլ եմ ծնվալ անասնապահի ընտանիքում, ծանրաբերված ընտանիք հալել, էլ ապրալ ենք, լավ, պիս, մի քանիսից վատ, մի քանիսից լավ, հազվեր յոլային կեսում, հայատնե ունենք, նորանագինե ունենք, հող ունենք մի 10 հեկտար վարձակալած, մեր սեփական հող չունենք, մեզ չի հասել, դղիսնդեղ, մինչև այսօր էլ մեր սեփական հող չունենք, ես ծնունդով առաջազորս եմ Մարտակերտի, մեր ամուսինն էլ Ջարդախաչ է, էլի Մարտակերտից, կռվի բենել ընկալանք ստեղեք, հավանկացալ դի էլ եկալ մնացալ ստեղ, անասնապահություն սկսալ, հող մաքրալ, խաղողի այգին է արել մի 10 հեկտար, հող մաքրալ, արդշինյալ, այն ժամանակ ոչ մի գիտացալ չվեկաղաց, արդնձինք, ծորեն գյորունինք, ասես մաղերը լող կտորած ալել, կտորած, վարած, անտեր, չոր, ճիրալանք նորից տական ծիլատուվալ, դուս եկալ, ձևավոր ալում, մենք արդեն 25 տարեկան ծաղեր, ես ինքն ջան աշխատանքով, մածունում ծախալ, ծորենում ծախալ, հինգի դամ մեր հավենցյունում ծախալ, հավնում ծախալ, իլերա ծախալ չում, ենքան անցվորա եկալ, որ ես մենակապը ունում լել, ու եկալա լողջուվար կյմեն գենք լել, սողաց պես չում թողալ, երես գյում թալող էլ տիպի դիինիք, մինի մինի ստեղ կրնենք, ենքան սալդատ հալաստեղ, որ հստրալ չեն, մաշին չելել, հաց պիրին, բայց սալդատները ես թուրնավ հացում թխալսան, պիրել չի, պիրել չի, եկեք, եկեք, ստեղ հաց կոտեք, երգիվել կոտեք կինակ, կիկյակ կոտեք կինակ, ես հարկալում, մեր շունն էլ հետը տիրալ մասլան վախիք, շկեցք պոստում չէ, տարեք շունը։ Մադարախ վերալ էլ չորս կուր մինախ վերին կրար զողովալա, մերս մնագամնացալ մենք, հերս ալ եմաց, մեր ազգումն էլ հերթա մինն էլ էլ, մի ավրու զավակալ էլ, նրա մին էլ էլ էմին կրվում նամահացալ, 18 թիվից, նորից մինի ծնովալա հայնականումնա զողովալ, նոր մի հերս ածնովալ, ասմա ես եթիմ մածացալըմ, սոր իրան տղանա զողովալ, իրանքի եթիմ ապահալ, մեր երեխայ էլ էլ ախպորուս, պահալա հիմա հերիս մեր չկա, աղբորս երեխանել են հերուտըս, հալա էլ ունեմ բենուն, էլի որ անեմ լողտեղացանեմ, են չախ ինձ գերժանի կզգամ, ես գիմ թվար հարց ընտամասուման ծնողը հիպ պիտի ապրե, մինը միշտ ասմա երեխեքիս համար ապրեմ, դե մջ է վեր չել ենցար երեխեքի համար ենք ապրել են, մեր համար ապրել են չ, եթե կարենք մեր համար ապրենք երջալին կնենք, բայց երեխեքի համար ապրի լավ ենք երջանիք, ոչ ինչ թող, մեր երեխեքի լավ ենին, մուղ տատեսնանք երջանիք ենին, ինձ երտը սա երեխեքի լող, ինձ երտը իմ երեխեքի սա, հեն տելիվիզեր նավա եշում եմ, մին պիս խաբարանյում, ինձ ազդումա, իրեք որ լավ լինից պիսանում, յաշի վրա իմ խոխասում էր, ես գյում իմ մարդիսն է հետև թիկում խերած, ինքն էլ ակարը վրալ, մջևնաժը ինյասնը վես թիվը ծարայալը, ինգյորը թերեխանը պիտի ծնվը իրան ազադալըն, բայց իրան կարիքը զգացալ է իրան ծարայության վայրում, ասալ են թեքուզ կամանդուշին անմունք մեր խոյքի պահամբ է, հանշտու համերաշ ենք ամեն ինչ է, իրար հասկանալա, թողմ չում վեջ ինքի շատ տիժեր գործերանայի, վեջ ինքնյա թողմ ես անեմ, համարյա միաս, մը չէ խոտ հարել են սկսած ամմեն ինչան ես միասին անում, կյամանասում իլել է մեսնիկ նոր գործանող ասալա, մի դատույթյուն մաշկացը լավա, տանտնյանում կաղթամ իմ մաշկացը ծախի մջև,
3 աղջիկ 2 տղա ունեմ։ Ասում էր կան կամ ուրախացավ, 2 տղա եմ իրա։ Ման խիստ են ասում, ասում են խեր աղջիկները, ասում դե հենգետ եմ, գյաց համթայ ուժ եղ ընտղեքը, դալու ունի ինձ, ամըն ձևի կեմ է գյան, չիկները կարեմ շլիպին իսն ես պեր, էտո է կորնում հաշիվանում, դեկտեմբերի մեկ օկտեմբերի 16, տողորանց ծնված օրը, չգանը կուր բիտի, մորը տղա բիտի, աշխատասիրությունը իծնի եկեմ, քո մեջ ծնվում է, եթե չկա չկա, ուզմս ինչ անում սրա, ինչ սովորող աշակերտը չսովորողը, ինչ սովորողը այն նույն ուսի չխոսում է, ոնց այ մեկը գերազանցիկ սովորում, մեկը չկարողանում։ Կարողանում տանեմ սուտը, նույնիսկ թե ղեկավար մարմիներից, որ սուտն ասողում, թե ուս սիչիս, թե տան մեծիս, թե տան տղամարդիս, սիրեմ չում սուտը, իմ ազգումս էլ լյալ չի սուտը, իմ հերեսի լյալային ժամանակ մարդակերտում դեպուտատն ասալ, եկալ են գյուղում ժողովները, դեպուտատի սրոկը թմամալալի, փոխենք, ուրիշ դինինք, կչալ են, պտնալ են, մենք էլ տիրալ են մորս, մեկը նախանձիլի ծարսալալի ասալալ, դե սա դեպուտատությունի ու տա աստնիս տուս չի կել են։ Դեն ընտրողը ասալա վարշակազ միս եկած մարդիկ ասալ, դե երկացեք մի հալալ ընտանիք ծուստուվեք, վերկցած կինամ իրաստոնը, ոչ գողություն եմ բարնելու, ոչ ին� հերուստացույցին, բաս կազետներում բեն ամչև հիմա էլ մնում ալբոմի մեջ կտարած իրան թերթը, ոչ լավ գործալ, իմա լացում ասմա, շատ տրալում ասմա մերը խեքսի մի բանի հասցնեն։ Նարիկ պես տեմ ոտոսում։ Սե սվաղ են տակ են է, տաշած որուխներ, այստի մզմս կարեր է, սիպտակ, այս հասես տրվամ այի կարերը, ուս մեն տաշած կարերը, դա հայու գործ ալող, ոխոլ ապացում է տա հայ առալ, ոչ մին կարը չմ ստրիտի անի, եկ ալնք Հասես կրանում ենք։ Նախնական մեր տոնոս տայալ է։ Ստո ենք լել բնակվելիս։ Հենք երեխու հետ միասին։ Հալա հնգեր, մնգեր, հինչ ույնը եկաղ ունաղ ենք հալ, ու հետև որիշ տոն կենով չել աստը։ Առաջ շատ մաշին չիրալին պիտմամետնեն, մեծ թորը կելիսյան կոխեն վենը կնարիս է, կիլոխը բիտոն առաս։ Հետա որոշալում կիլոխը ծասկ էինք, կամաս տոնում կերով։ Դե գյումս ահագին շին այդ ապես թողելու, թողեինք մեր կանդյալին վեղեն հավասաց Հարկացից սկսալուկ, ամե հինք ենք մոնք արդեն կոմունիզմ ենք հապրով ընթա, ինչ ենք հապրով ու խելչ ենք գիտում, այլ հարկ է ահագին տարբերություն կա, այլ ամեն ինչը լիգ է, ինչը ունք շորկ եմ։ Ես գիտում Այս նուստում ման մանակ սպասում թատեսնան արդասահման ամը մինտեղ ամզետ ոխնությունյակ եմ տան իրան։ Ենա մարդկա պաստային ենա բողոխումա, պահանջումա։ Ուզեմ մեր կրիշան շիպերա, 30 թիվականի շիպերա, մինտեղ Հալատեղ մենք է ես էլ ուրիշինք եմ ասանի։
մանկությունս էլ շատ էի գովելի, գյուղտեղ եղել։ Ամեն ինչից մի քիչ պահալ ենք անասում, անասում գյուղում, հորս օգնալում, տղոտեղ, տղան փոքրնա եղել չինք, ռիմիշ էլ էլի, մունքոնք աղջիքներ ենք հարալ։ Են ժամանակվանից էլ սվերալ ենք գյուղի գործերը։ Առանցի համաձայնությամբ մենք ոչ մի որոշում անում չենք։ Այն փոքր տղաս մեղոյ ապահում, ասմա մուքել ենք լիտի մամ, դսնս մարն այշխում, մեղոյի մեջ մարն այշխում, մեր տոնն էլ ատի, ասում չում է իշխենք լահենքի դամ ամանից վերջի գործեր ասենք հերյան է, բայց առանցին պայմանի թե ինձ հարգելով ա, ինձ տղտալով ա, թա իմ բնավորությանս համաձայն իմ ամուսինից միշտ ասմահումցան ենք, տահանցուսանում, տահինչկինյան, եվ մարը լող հավակած բա համար ոչ միայն կեպեն էլ իչ կեմ։ Մորը կոպտազն էլ չինիկյամ, թե ամուսնում, թե երեխեքին, եթե ճղայնացածա։ Դե բարին լհա բարի է, միշտ լավնացան կանում իր ընտանիքին։ Ես դի շատ շուտ բրնկվող չում, բայց կանեմ լի, ինքան կտիմանամը չէ և դանակվոս կորին կահասնի։ Համպերատ է, համպերատ արեմ, միշտ պծումում հույսուս ինձ իրա, միշտ համիմատում ինձ նա հետ, որ ես ինի ինչ կանի, նա ինչ անի, ինչով ամեղավ է, միշտ լավն ու տեսնում ինչ ասի։ Տեսնամ երեխեք Սերջանիկ, ով ոնց ոզ մա ապրի, հինգ երեխանան, հինգն ստեղն, Ղարաբաղաման, և ինչքան դի իլարալի, որ երեխեքիս մեկը տուսկյա, մի գուցե եկյուց, մի վատ վիճակ ալնում, գոնե աղջիկները պեն, ոչ մեկն էլ չեն ուզում, թե տղա, թե աղջիկ, որտեղ ծնվել ենք, դեռ պիտի մահանանք, քինամ օր։ Եվ այդ նույնս ևել ես եմ ըլել, այն ժամանակ էլ ես եմ ուզել շանս ալել, որ պիտի քինայի, ասել եմ, հերս, մերս, ախպերս, ոստումա, դենց էլ մնացավ ստեղ, 88 թիվին Ուզբեկստան գալ ապրելիս եկալ ենք ետ։ Գիտացավ ենք ստեղ ինչ-որ բան կա, ասել եմ, ավելի շուտ քինենք մեր հողը, մեր ծնողներին, եկալ ենք մնացավ ստեղ, տոն շինյալ այդ մամենտում, մարդիկ փախալն են մամենտը, իս տոնում շինյալ, անընդհատ տոնում շինյալ, մին հենգվեց ստեղ տոնում շինյալ, այսօր մնացավ ստեղ, մեկը մին տեղ թողալ, մեկը մին տեղ թողալ, էլի նեղ վալչում, էլի նեղ վալչում, թող, թող շինյալ ունի կան դող չէ, եթե ես չմ ապրում, իզ մամինի կապրի, գործանողը ահել ճահել չի եսում, ասալն ճահել է, որ միզի պիտի չույուկատ է, մարդուս նուն ասալ, բայց կնանի կելու են սուգյուրը բիդյանի, կոզիմ երջանի գնին, ես գիտում չում, երջանի գը ամմեն հարցում հաջողա գնին, ենք էլ առող ճնին, շատ առող չնում ծանգանով, հետ է, որ կինամաս հիվանդանոսնեն մեծամասությունը կանայք, իսկ կոզիմ կանայք մի քիչ աստված իրանց թո առողջություն, դա իրանց երեխեք կոխան վերևնի։ Եթե մնացածը լող հնարավոր աստեղծում։